Այսօր Ալավերդու Հովհաննես Թումանյանյանվան համար երկու հիմնական դպրոցում էին հյուրընկալվել Գենգուրու միջազգային մաթեմատիկական մրցույթի հայաստանյան կազմակերպիչ ԱՅՊ կրթական հիմնադրամի ներկայացուցիչներ, մրցույթի մասնակիցներ, ծնողներ։ Համար երկու դպրոցի հյուրերին դիմավորեց երաժշտական ողջույնով։ Կենգուրու 2014 անցկացվել մայիսի 26-ից հունիսի 2-ը։ Ըստ կանոնադրության կենգուրուին կարող են մասնակցել 3-րդ-ից 12-րդ դասարանցիները։ Այս տարի Հայաստանից եւ Արցախից ընդհանուր հաշվով կենգուրուին մասնակցել է 43827 աշակերտ, նրանցից 617-ը ցուցաբերել են լավ արդյունքներ, արժանացել պատվոգրերի ու հրախուսական մրցանակների։ Հաղթողները 8-ն են՝ 3-ը Լոռու, 1-ը Շիրակի մարզի, 4-ը Երևանից։ Ալավերդու Մղարթամայքի միջնակարգ դպրոցի 4-րդ դասարանի աշակերտուհի Զինա Ղազարյանը հաղթողներից մեկն է։ Ասում է մաթեմատիկայի հանդեպ սերը ծնողներից է ժառանգել։ Ուրախ եմ, ինձ համար անակնկալ է սա, և ես ինձանով պարտա, որ կարողացել եմ իմ գյուղի պատիվը բարձր պահել և իմ գյուղն էլ է հաղթող ունեցել։ Մրցակիցներին որքան որպեսզի իրարից չարտագրեն, արդարություն լինի։ Մրցույթի համակարգող Շողիկ Մկրտչյանը նշում է, որ Լոռին մասնակցության ամենաբարձր արդյունքներ ցուցաբերած մարզն է։ Թումանյանի տարածաշրջանից մրցույթին մասնակցել է 17 դպրոց, հատուկ և լավագույն մրցանակների արժանացել են այդ դպրոցների շուրջ 24 աշակերտներ։ Թերապես նման մրցույթները իրենք նպատակ ունեն երեխաների մեջ մրցակցություն մտցնելու, նպատակն է, որ երեխան ինքը իր գիտելիքների հետ մրցի, այսինքն ինքը իրեն ապացուցի, թե ինքը ինչ է ընդունել։ Դրա համար մենք խնդրում ենք, որ մրցույթի օրը երեխան նստեն առանձին, որևէ հուշում չլինի, որ երեխաները իրար չօգնեն, ու արդյունքում երեխան հենց այն երեխանով ինքնուրույն է լուծում բոլոր խնդիրները, հենց ինքն էլ արժանանում է որևէ մրցանակի։ Այս տարի ԱՅՊ կրթական հիմնադրամը պատրաստվում է նաև հայերենի մրցույթ կազմակերպել։ Այն անցկացվելու է նույն կանոններով, ինչ կենգուրուն է, լինելու են տրամաբանական խնդիրներ ու հարցեր արդեն հայերեն լեզվից։ Լուսինե Փարծադանյան, Գևորգ Քոչինյան, Լուրեր։